իրավական շաբաթ։ Հակակոռուպցիոն պայքարը թևակոխել են նոր փուլ, ինչ է կատարվել ու ինչ անելիքներ դեռ կան։ Այս շաբաթ Հայաստանում եւ ողջ աշխարհում դեկտեմբերի 9-ին նշվեց որպես միջազգային հակակոռուպցիոն օր։ Ներկայումս մեր երկիրը թևակոխել է հակակոռուպցիոն պայքարի նոր փուլ, երբ քաղաքացիական հասարակության եւ կառավարության ջանքերը տալիս են իրենց արդյունքները։ Ապօրինի հարստացման քրեականացում, հակակոռուպցիոն ինստիտուցիոնալ կառուցակարգերի ձևավորում եւ այլն։ Այս ամենը դեռ սկիզբն է հակակոռուպցիոն պայքարի։ Ինչ է արվել այս ընթացքում եւ որոնք են խնդիրները։ Մանրամասն ռեպորտաժում։ Հայաստանը կառավարության եւ քաղաքացիական հասարակության ամուր կոալիցիայի կարիք ունի։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին վստահ է, հենց այս համախմբան շնորհիվ հնարավոր է շուշափելի արդյունքների հասնել կոռուպցիայի դեմ պայքարում։ Նրա խոսքերով նպատակին խոչընդոտում են երկու խոշորագույն հանգամանքներ։ Առաջինը ժխտողական մոտեցումն է իշխանությունների կողմից, երբ պաշտոնատար անձիկ մտածում են, որ կոռուպցիան խնդիր չէ, նրանք փորձում են խուսափել խնդրից, ոչ թե ներդնել ժամանակն ու էներգիան լուծելու այն։ Ես ուրախ եմ, որ նոր կառավարությունը մեծ նշանակություն է տալիս կոռուպցիայի դեմ պայքարին։ Ես ուրախ եմ, որ վարչապետը հաճախ է այդ մասին խոսում։ Եթե դուք նայեք կառավարության ծրագիրը, կտեսնեք, որ այնտեղ բավականին ամբիցիոզ եւ հեռուն գնացող քայլեր կան։ Ես հուսով եմ, որ դրանք կիրագործվեն եւ փոփոխություն կբերեն։ Երկրորդ, հասարակության գիտակցությունն է, որը հնարավոր է լուծել իրազեկվացության բարձրացման միջոցով։ Երկրորդ խոչընդոտը հասարակության շրջանում համակերպվածության խնդիրն է։ Երբ հասարակությունը հավատում է, որ այլ երկեր չկան, ես հավատում եմ, որ հայ հասարակությունը պատրաստ է պայքարել կոռուպցիայի դեմ։ Is ready to fight corruption. Հանրությունը պետք է անհանդուրժող լինի կոռուպցիայի նկատմամբ։ Ի վերջո կոռուպցիան նույնքան ատելի է դառնալու, որքան մանկապղծությունն է այսօր։ Իրավաբանների հայկական ասոցիացիայի նախագահ կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի ղեկավար Կարեն Զադյանի խոսքերով, եթե մենք կարողացանք հանրության գիտակցության մեջ նման փոփոխություններ իրականացնել, ապա խնդիրներն առավել արդյունավետ կլուծվեն։ Ինչ պետք է անենք։ Այստեղ միայն հանրությունը քիչ է, որ որևէ բան ձեռնարկի։ Այստեղ պետք է լինի ներդաշնակ համագործակցություն պետության հետ, այսինքն պետությունը ֆունկցիոնալ պետք է կրթական ֆունկցիան իրականացնի։ Դա նախատեսում ենք եւ նախադպրոցական հաստատություններում եւ միջին մասնագիտական հաստատություններում եւ բարձագույն ուրեմն կրթական հաստատություններում, այսինքն պետք է այդ չափորոշիչները մշակվեն, ծրագրերը մշակվեն կրթական, սա մի լուրջ ուղղությունն է, որը պետության հետ պետք է արվի։ Հաջորդ ուղղությունը կանխարգելումն է, նույնքան կարևոր եւ առանցքային միջոց կոռուպցիայի դեմ պայքարում։ Ինչ պետք է արվի այս ուղղությամբ։ Այստեղ բարդ բան չկա, ինչ միջազգային պրակտիկան հոշումը պետքա համադրվեն եւ նայվեն պրակտիկան եւ իրավական ակտերը և կոռուպցիոն ռիսկերը հանվեն, բայց այստեղ երկու ձևաչափ պետքա օգտագործվի։ Ես որքան տեղյակ եմ, Հայաստանում չկա ձևաչափ, որը աշխատում է բիզնեսի հետ վերհանելու այդ խնդիրները։ Ավելի շատ մենք աշխատում ենք հանրային պետական մարմինների պրակտիկայից վերհանել այդ կոռուպցիոն խնդիրները եւ փորձել փակել, բայց այստեղ շատ լուրջ խնդիր է եւ առանձին կառուցակարգեր կան ներդրված, որոնք աշխատում են բիզնեսի վրա, այսինքն բիզնեսին պետքա գործընկեր դարձնել, բիզնեսը պետքա գա պատմի խնդիրների մասին եւ պետական համապատասխան մարմինները այդ պրակտիկան պետքա բարելավեն, այդ ընթացակարգերը պետքա բարելավեն։ Նույնը կրթության ոլորտում հանրությունը ինչի համար է պետք իշխանություններին։ Ամբողջ աշխարհում ցույց է տալիս մի բան. առաջինը կրթել, երկրորդը դաշնակից դարձնել հանրությանը։ Եթե հանրությունը քո դաշնակիցը չի, դու կոռուպցիայի դեմ պայքարում լուրջ արդյունքներ չես կարող ունենալ։ Եվ երրորդ կարևորագույն ֆունկցիան, դա բաժից ֆունկցիան, մենք պետք է տեսնենք օրինակները։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը օրինակները բերում է այս տարվա կտրվածքով միայն սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների ընթացքում գլխավոր դատախազության հատկապես կարևոր գործերի քննության վարչության դատավարական ղեկավարման ներքո պաշտոնատար անձանց կողմից առերևույթ հանցագործություններ կատարելու դեպքերով հարուցվել է 54 քրեական գործեր, 19 պաշտոնատար անձի մեղադրանքներ են առաջադրվել։ Պարոն Դավթյանը վստահեցնում է, դատախազությունն ունի կամք եւ լիազորություններ պայքարել կոռուպցիայի դեմ։ Ամենակարևորը անկոտրում կամք ձևավորված է դատախազությունում, համագործակցել քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, ցանկացած անձի հետ, ով շահագրգիռ է եւ մեր հետ միասին կապահովի յուրաքանչյուր նման դեպքի բացահայտումը։ Գլխավոր դատախազը օրենսդրական փոփոխություններից կարևորում է ապօրինի հարստացման քրեականացումը։ Մեր երկիրը, կարելի ասել, քրեադատավարական ոլորտում մի հեղափոխական քայլ է կատարում։ Մենք անցնում ենք
մեր համար դասական անմեղության կանխավարկածի սկզբունքին որոշակի չհամադրվող մոտեցումների ապացուցման գործընթացում։ Առաջին անգամ այս հատկապես հանցատեսակի գրականացման ընթացքում բարձրացվել է օրենսդրական այդ խնդիրը և կարծում եմ առաջիկայում կգտնի իր համապատասխան հանգուցալուծումը, երբ որ ապացուցման բեռը որպես կանոն տեղափոխվելու է պաշտոնատար անձի, այսինքն կոնկրետ վարույթի շրջանակներում որպես մեղադրյալ ներգրավված կամ կասկածյալ ներգրաված անձանց մոտ, և պաշտոնատար անձը ինքն է պարտավոր լինելու ապացուցելու, որ համապատասխան ընդհանուր առմամբ ներկայացնեմ, կոռուպցիոն գործընթացի մեջ ներգրաված չի եղել։ Հակիրճ և բովանդակալից սկզբունքն ամրագրելով կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը ներկայացում է տարվա ընթացքում կատարված աշխատանքներն ու խնդիրները։ Նա խոսում է ապօրինի հարստացման իրականացման նախագծից, պաշտոնյաների կողմից անկանխիկ գործարքների իրականացման համակարգից, ինստիտուցիոնալ մոդելից և հայտարարգրման ինստիտուտի զարգացման աշխատանքներից։ Պարոն Հարությունյանը նշում է, որ հարկավոր է ներդնել հատուկ հաշվետվության մոդելը, այսինքն կոռուպցիայի դեմ պայքարի մարմինները պետք է առանձին հաշվետվություն ներկայացնեն այս ոլորտի վերաբերյալ։ Մենք ամենայն հավանականությամբ սա կյանքի կոչելու ենք, այսինքն այո, իրավապահ մարմինները առանձին հաշվետվություն են ներկայացնելու հրապարակային, թե ինչ արդյունքներ են արձանագրել անցած ժամանակահատվածում կոռուպցիայի դեմ պայքարի։ Վերջում պարոն Հարությունյանը կանգ է առնում ազդարարների պաշտպանության մասին օրենքի նախագծի վրա։ Մոդելը լավն է, սակայն խնդիրներ ունի, հատկապես մեր նման երկրում։ Դավիթ Հարությունյանը ոլորտի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հետ քննարկումների արդյունքում լուծումը հետևյալ կերպ է տեսնում։ Մենք ստեղծելու ենք տեխնիկական միջոցներով երաշխավորված անանուն հաղորդակցություն իրավապահ մարմինների հետ, օգտագործելով ամենաժամանակակից տեխնոլոգիաները, սակայն հաշվի առնելով, որ մարդիկ կարող է դրան չվստահեն, մենք օգտագործելու ենք աշխարհում արդեն լայն տարածում գտած, արդեն աշխարհում ապացուցած լուծումները։ Լուծումներ, որոնք ապացուցել են, որ նրանք արդյունավետ գործում են և ապահովում են անանունությունը։ Ահա այն, ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։